պատգամավոր Պողոսյանի ներկայացրած վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու։ Եվ հարցերությունն այն է, որ առաջարկվում է մի շարք վարչական իրավախախտումներով հնարավորություն ընձեռել անձին, եթե նա ութորյա ժամկետում կամովին կատարի վճարումը, ապա ունենա զեղծված վարչական թուգանք։ Ընդհանուր առմամբ մեր դիրքորոշումը դրական է, սակայն առաջարկում ենք ձեռնպահ մնալ այս նախագծի ներկայացումից ներկափուլում երկու անգամանք հաշվի առնելով։ Առաջինն այն է, որ մենք ներկայացնում ենք վարչական իրավախախտումների նոր օրենսգիրքը և առաջարկում ենք սա քննարկել զուգահեռաբար այդ քննարկումների ժամանակ։ Երկրորդ, մի շարք մտահոգություններ ենք հայտնում, թե ինչու այս կամ այն թուգանքը պետք է ընդգրկվի կամ չընդգրկվի։ Ընդհանուր առմամբ հարցը պետք է նշեմ, որ շատ երկրներում նմանատիպ կարգավորումներ կան։ Մենք կարծում ենք, որ մեր պարագայում պետք է որոշակի սահմանափակումներ մտցնենք, եթե անգամ ընդունենք այս հայեցակարգային մոտեցումը, մասնավորապես սահմանափակենք, թե մինչև որ գումարն է, որ կիրառելի է նման արտոնությունները։ Այսքանը բավարարի։ Խոսքը գնում էր թուգանքներին։ Այո, միմիայն թուգանքների մասին։ Այսինքն ինքը առաջարկումա դրանով մոտիվացնենք, որ արագ վճարեն և համապատասխանաբար դատական և այլ պրոցեսների կրճատում ենք ակնկալում։ Այո։ Մեր վերաբերմունքը։ Թեև ընդհանուր առմամբ դրական, բայց առաջարկում ենք այս պահին ձեռնպահ մնալ։ Եկեք այսպես, պարոն Ստեփանյան, կազմակերպում եք նախաձեռնողի հետ և շահառու կազմակերպությունների հետ մի անգամ էլ նորից այդ հարցն է։ Եթե խոսքը չի գնում բազիսային լուծման այդ թուգանքների մասին, գուցե մենք դրանով բավականին թեթևացնենք և բեռը, և նաև կարգապահությունը, և նաև մուտքերը։ Այլ հարցեր, առաջարկություններ, այդ դեպքում բաց ենք թողնում, նորից մի հատ քննարկում ենք։ Շատ լավ։ Շատ լավ։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցը վերաբերում է մի շարք օրենքներում փոփոխություններ կատարելու, բայց խնդրեությունը երկու հարցի լուծում է ենթադրում։ Առաջինը, մենք նախատեսում ենք էլեկտրոնային փաստաթղթաշրջանառություն դատարանում, ինչը նշանակում է, որ կարելի է հայցը, պատասխանը և այդ ամենը ներկայացնել էլեկտրոնային եղանակով, ասեմ, որ տեխնիկական միջոցները արդեն պատրաստ են, մեզ մնում է ընդամենը օրենքով նման հնարավորություն ընձեռել։ Դա իհարկե կկրճատի բեռը, այդ թվում նաև բիզնեսի վրա, որը շատ հաճախ այսօր հանդես է գալիս որպես հայցվոր, հատկապես այն կազմակերպությունների պարագայում, որոնք բավականին շատ հայցադիմումներ են ներկայացնում դատարանում։ Երկրորդ խնդիրը, որը փորձում ենք լուծել այս նախագծով, դա կատարողական թերթի էլեկտրոնային շրջանառությունն է։ Այսօր անձը պարտավոր է ներկայանալ դատարան, դիմում ներկայացնել, որպեսզի ստանա կատարողական թերթ, ստանում է կատարողական թերթը և հանձնում է այն հարկադիր կատարման ծառայության։ Մենք առաջարկում ենք, որ դատարան դիմում է ներկայացում կատարողական թերթ ստանալու հետ կապված, ինչինի պատասխան դատարանը էլեկտրոնային եղանակով անմիջապես հարկադիր կատարման ծառայությանն է ուղարկում կատարողական թերթը։ Մենք նախ և կկրճատենք, այսպես ասենք, ժամանակը, որը վատնում են անձինք, որպեսի դատական վճիռները կատարվեն, և երկրորդը կրճատում ենք էապես ծախսերը նաև համակարգի ներսում։ Շատ լավ, հարցեր, առարկություն։